Քանի որ դրսում շատ ուժեղ քամի ու ցուրտ է, կփորձեմ մեքենայից խոսեմ։ Ուրեմն արդեն մոտ 1 ժամ կլինի, որ միշտական առաքելության շնորհիվ, Ռուսաստանի Դաշնության շնորհիվ, ինչպես հասկանում եմ, հաստատվել է հրադադար, կողմերը չեն կրակում, բայց Ադրբեջանի տեղեկատվական, այսպես պաշտոնական լրահոսը բավականին մտահոգիչ քաղաքականություն է որդեգրել, դեռ ինչպես պարզվում է Երևանից, և իրենց այդ ինտենսիվ խոսելը իբր հայկական ագրեսիայի, իբր հայկական սադրանքների մասին, դա այն հստակ ձեռագիրն է, որը երբեք չի ավարտվել հանգստությամբ։ Աստված տա այս հանգստությունը պահպանվի և Ռուսաստանի շնորհակալական առաքելությունը ստացվի, բայց ադրբեջանցիները շարունակում են տեղեկատվական առումով որոշակի սադրել իրավիճակը, իբր խոսելով հայկական կողմի կուտակումների և այլն և այլնի մասին։ Այս պահի դրությամբ վիրավորները տեղափոխվում են Երևան, ինչպես նշեցի, կարևորը հենց մեկ վիրավորն է։ Ինձ հաճախ հարցեր են բարձրացնում, ես ուղղակի չեմ կարող բոլոր հարցերին պատասխանեմ, հարգելիներս, մենք ասեմ կարևոր մի բանի մասին, որ ես չեմ ներկայացնում պաշտպանության նախարարության պաշտոնական տեսակետը կամ լրատվական, ուրեմն ես ակտիվ ծառայության մեջ չեմ, ես պայստազորում եմ, ազատ քաղաքացի եմ։ Այսքանը, մնացածը հետևենք իրադարձություններին, նորից եմ ուզում հիշատակեմ փառք մեր բանակին, փառք մեր տղերքին, փառք մեր հերոսներին։ Այստեղ մի կարևոր բան մոռացա նշեմ, հաշվի առեք, որ նոյեմբերից հետո, 20 թվականի նոյեմբերից հետո Սահմանին տեղի ունեցող տարբեր տեսակի, այսպես լարումների, կռիվների, շատ հաճախ ծեծ կրտուկների, ձեռնակռիվների, ձեռնամարտերից հետո, ըստ էության սա ամենամեծ, կարելի ասել, բախումն է եղել, լոկալ կռիվն է եղել, և այստեղ Ադրբեջանը փաստացի պարտություն կրելով ամեն կերպ այսպես ծանր է մարսում դա, և դրանից է շատ ավելի շատ իմ մտահոգությունը, որ իրենք կարող են նենգություն ցուցաբերել, թե այս ուղությամբ, թե այլ ուղություններով։ Հորդորում եմ բոլորիս նորից լինել զգոն ուշադիր, այս պահի դրությամբ պատերազմին մասնակից և հետ պատերազմի ամիսներին մարտական ծառայության փորձ ունեցող իմ ընկերների միջոցով մոտավորապես 100 կամավորական այս պահին հավաքված տունը պատրաստ նստած սպասում է, որ եթե իրավիճակի զարգացում լինի, եթե հանգարց իրավիճակը սրվի եւ այլն, ապա դիմենք պաշտպանության նախարարության եւ զինված ուժերին, որպեսզի մեկնենք ծառայության։ Ամեն րոպե սպասում են, կոպիտ ասած, իրավիճակ ինչպես կլինի, եւ ես հանդես կգամ պաշտպանության նախարարությանը, կդիմեմ, որ մեզ թույլ տան համապատասխան իրավական կարգով։ Բայց աստվածտա դրա կարիքը չլինի, այս խոսքերս չընդունեք որպես այսպես կոչ, որ բոլորս պիտի զինվորագրենք, գրվենք, հետևեք պաշտպանության նախարարության պաշտոնական լրահոսին այս առումով, բայց զգոնությունը չկորցնենք, ես սա ասում եմ այն բանի համար, որ զգոնությունը պահպանենք։ Շնորհակալություն։ Ադրբեջանցիները տալով կորուստներ ետ են շպրտվել իրենց ելման դիրքեր։ Հայկական դիրքերի ուղղությամբ հարցակում նախաձեռնած ադրբեջանական ստորաբաժանումները ժամը 9:20-ի դրությամբ տալով կորուստներ ետ են շպրտվել իրենց ելման դիրքեր։ Փոխհրաձգությունը շարունակվում է։ Հայ-ադրբեջանական սահմանի մնացած հատվածներում իրադրությունը կայուն է և գտնվում է Հայաստանի Հանրապետության զու ստորաբաժանումների լիարժեք վերահսկողության ներքո։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ ՊՆ հաղորդագրությունը կրակի դադարեցման վերաբերյալ ՌԴԽ աղապահ զորքերի հրամանատարության միջնորդությամբ ձեռք է բերվել պայմանավորվածություն հյուսիս-արևելյան ուղղությամբ հայ-ադրբեջանական զորքերի շփման գծում հրադադարի ռեժիմը վերականգնելու վերաբերյալ։ Այս պահին նշված պայմանավորվածությունը հիմնականում կատարվում է ադրբեջանական սադրանքի արդյունքում սկսված մարտական գործողությունների ընթացքում, երկու ստեկ կիրառվել են հրաձգային զինատեսակներ և ականանետեր։ Ընդ որում Հայաստանի Հանրապետության զու ստորաբաժանումների կողմից ականանետային կրակ է բացվել ի պատասխան հակառակորդի կողմից ականանետերի կիրառման։ Շփման գծի փոփոխություն տեղի չի ունեցել, սահմանային իրադրությունը գտնվում է Հայաստանի Հանրապետության զու ստորաբաժանումների վերահսկողության ներքո, տեղեկացնում են պաշտպանության նախարարությունից։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Ակնհայտ էր, որ Մոսկվան ծախեց Ղարաբաղը, նման հանձնաժողովի ստեղծումը կարևոր է։ Քաղաքացիական պայմանագիրը նախատեսում է 8-րդ գումարման ազգային ժողովում ստեղծել 2020 թվականին տեղի ունեցած Արցախյան 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող ԱԺԿ քննիչ հանձնաժողով։
Այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է ԿՊ ցուցակով առաջադրված եւ ընտրված պատգամավոր, ինչպես նաեւ 7-րդ գումարման ԱԺ փոխնախագահ Ալեն Սիմոնյանը։ Որոշումը կայացվել, որ քննիչ հանձնաժողով է ստեղծվելու 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրելու համար։ Այդ հարցում կարծում ենք, որ արտախորհրդարանական ընդդիմության մասնակցությունը նույնպես պետք կլինի, եւ այդ հանձնաժողովի գործունեությունը չպիտի սահմանափակվի ԱԺ-ում այսօր ներկայացված ուժերի մասով։ Այս փուլում դեռ շատ մանրամասներ չենք քննարկել, նշել է Սիմոնյանը։ Հելսինկյան նախաձեռնություն 92 Լեռնային Ղարաբաղի կոմիտեի համակարգող խաղաղության եւ մարդու իրավունքների միջազգային մրցանակների դափնեկիր Կարեն Օհանջանյանը առաջին լրատվականի հետ զրույցում ասաց. «Վաղ թե ուշ նման հանձնաժողով պիտի ստեղծվեր, որպեսզի ջրի երես դուրս գար այն բոլոր հանցագործությունները, որոնք կատարվել են ընդդեմ սեփական ժողովրդի եւ պետականության»։ Այսինքն պետք է բացահայտվեն այն բոլոր պատճառները, որոնք հանգեցրեցին Արցախի հանրապետության կործանմանը։ Ինձ զարմացնում է, որ պատերազմից մոտ 10 ամիս անց է ստեղծվում նման մարմին։ Ես հակված եմ մտածել, որ նման հանձնաժողովը ամբողջությամբ չի բացահայտելու այն իրական հանցագործությունները, որ կատարվել են պատերազմի ժամանակ»։ Ակնհայտ էր Հայաստանի Հանրապետության իշխանությունների բացարձակ ոչ կոմպետենտ գործունեությունը արտակարգ իրավիճակում երկիրը կառավարելու իմաստով։ Ակնհայտ էին նաև որոշ բարձրաստիճան պաշտոնյաների դավաճանական քայլերը։ Ես սխալ եմ համարում նաև Հայաստանի Հանրապետության իշխանությունների այն քաղաքականությունը, որ ռազմական ղեկավարությունից հեռացվեցին շատ գեներալներ, կոմպետենտ հրամանատարներ։ Բանակն այդպիսով ամբողջությամբ փլուզվեց, այդ մարդկանց բացակայությունն էլ իրենց պաշտոններից բերեց այսպիսի կործանարար հետևանքների։ Միևնույն ժամանակ Օհանջանյանը նման հանձնաժողովի ստեղծումը անհրաժեշտություն համարեց։ Նա նշեց, որ հանձնաժողովում հավասար հիմունքներով պետք է ընդգրկվեն և իշխանության, և ընդդիմության ներկայացուցիչները, ինչպես նաև հասարակական կազմակերպությունները, պատերազմում տուժածները։ Վերջնական որոշում էլ պետք է կայացնի ոչ թե իշխանությունը միանձնյա, այլ կոնսենսուսով։ Միայն այդպես մենք իմանանք, թե իրականում ինչ է տեղի ունեցել։ Խոսելով նախկին հանձնաժողովների գործունեության արդյունավետության մասին, մեր զրուցակիցն ասաց. «Գիտեք, նախ եւ առաջ պետք է բաց հարթակ լինի։ Ցանկացած քննարկում պետք է լինի հրապարակային, հանրությունն էլ պետք է լսի, թե ինչ են խոսում տվյալ հանձնաժողովի անդամներն ու հրավիրված մարդիկ»։ Այսինքն պետք է ամբողջ գործընթացը լինի բաց եւ թափանցիկ։ Դա պետք է արվի այն բանի համար, որ մինիմումի հասցվի այն անվստահությունը, որ հանրությունն ունի թե իշխանության եւ թե ընդդիմության նկատմամբ։ Պետք է հստակ պատասխաններ տրվեն, թե այդ ամենում ինչ դերակատարություն է ունեցել Ռուսաստանը, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի ղեկավարությունը, որ մենք նման խայտառակ պարտություն կրեցինք։ Իրավապաշտպանը համարում է, որ ակնհայտ էր, որ մենք նման ձևով պարտություն չպետք է կրեինք։ Անգամ Ռուսաստանի, Թուրքիայի եւ Ադրբեջանի պայմանավորվածության արդյունքում մենք չպետք է նման պարտություն կրեինք։ Ես միանշանակ համարում եմ, որ ակնհայտ էր, որ Ռուսաստանը ծախեց Լեռնային Ղարաբաղը, ընդ որում Մոսկվան դրան պատրաստվում էր շատ վաղուցվանից։ 2016 թվականն առաջին փորձն էր։ Պարզապես այդ պայմանավորվածության ճանապարհին այն ժամանակ կանգնեցին գեներալ Արշավիր Ղարամյանը, Լևոն Նացականյանը, Արցախի նախագահ Բակո Սահակյանն ու Խաչատուրովը։ Նրանց ակտիվ գործունեության արդյունքում Մոսկվայի ջանքերը այդ ժամանակ տապալվեցին։ Նյութի աղբյուրը CVKM։ Հայաստանի Հանրապետության ՊՆ-ն և ԱԳՆ-ն բացեցին փակագծերը ագրեսիա Հայաստանի դեմ, եռակողմ փաթեթի չեղարկում։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հաղորդագրության համաձայն ադրբեջանական զուստարաբաժանումները Մոսկվայում նախատեսվող բանակցություններից առաջ հարձակում են սկսել Հայաստանի Հանրապետության սահմանների վրա, Սոտքից մինչև Վերին շրջահատվածում։ Հակառակորդը փորձում է բարելավել իր հենակետերը, ստեղծելով բարենպաստ պայմաններ առաջ խաղացման համար։ Հայաստանի Հանրապետության զուստորաբաժանումները կատարում են իրենց առջև դրված մարտական խնդիրները, իրականացնում են յուրային դիրքերի պաշտպանություն, թույլ չտալով հակառակորդի առաջ խաղացումը։ Մոսկվան և Բաքուն Հայաստանին պարտադրում են դեմարկացիոն և խաղաղության պայմանագրերը, մայիսի 12-ից ի վեր կիրառելով Բաքվի զինված ներխուժումների պրակտիկան։ Այն, որ դա արվում է Մոսկվայի առաջնորդությամբ, արդեն ոչ մեկի մոտ կասկած չի հարուցում։ Մոսկվայում Պուտին Ալիև համաձայնություններից հետո Մոսկվան Բաքվի ներխուժումների միջոցով Հայաստանում ձևավորում է իր ռազմական ներկայության ճակատային գիծը Սոտ Խոզնավար գծով, որին լրագիրը բազմիցս անդրադարձել է։ Բաքվի ներխուժումների աշխարհագրությունը համընկնում է Լավրովյան պլանով նախատեսված անվտանգության միջանցքներին։ Մոսկվայում տեղի է ունենալու Հայաստանի Հանրապետության և ՌԴ պաշտպանության նախարարների բանակցությունը, դատելով ՊՆ հաղորդագրությունից հենց դեմարկացիայի հարցով։
Բանակցության նախորդային Բաքվի զինված հարձակումը Հայաստանի դեմ նույնպես նվիրված է այս թեմային։ Դատելով մայիսի 12-ից ի վեր կիրառվող սխեմայից Մոսկվան եւ Բաքուն համաձայնեցրել են զորքերի փոխադարձ տեղակայման վայրերը։ Դրա մասին է վկայում ռուս զինվորականների օրերս կատարած այցը հենց Սոսկի հատված տեղակայման նպատակով։ Կամել արնվազան համաձայնեցվում է ռուսական զորքի տեղակայման վայրը, Բաքուն էլ ինչքան կարող է վերցնում է։ Հայաստանի բանակը մինչ այժմ չէր դիմադրում այս ներխուժումներին անսալով Մոսկվայի պահանջին։ Երասխում իրավիճակի լարումից հետո ՊՆ-ն հայտարարություն տարածեց, ըստ որի թույլ չեն տալու դիրքային փոփոխություններ։ Իր հերթին Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-ն երեկվա հայտարարությամբ ձևակերպեց այն հիմքերը, որոնք Հայաստանին թույլ են տալիս դուրս գալ ծանր պարտավորություններից, հստակ արձանագրելով երրակողմ փաթեթի դրույթների խախտումները Բաքվի կողմից։ Իր հերթին ՊՆ հաղորդագրությունները հստակ արձանագրում են Հայաստանի դեմ զինված ագրեսիայի փաստը։ Տվյալ պարագայում դրան տրամաբանորեն պետք է հետևեն ինքնապաշտպանության կազմակերպումը և միջազգային լեգիտիմ կառույցների նախ և առաջ ՄԱԿ-ի ԱԽ-ին դիմումը։ Պաշտպանությունը կարծես թե կազմակերպվում է, մնում է դիմելու հարցը, որի նշանները առայժմ չեն երևում։ Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-ն հայտարարել է, թե Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ ուժի կիրառմանն ի պատասխան Հայաստանի Հանրապետությունը գործի կդնի միջազգային իրավունքով վերապահված իր ռազմաքաղաքական ողջ գործիքակազմը։ Դրա մեջ մտնում է ՄԱԿ-ը ԱԽ-ին դիմելը։ Հապաղելու և ակնարկներ անելու պրակտիկան սպառել է իրեն և գործնական քայլեր են անհրաժեշտ։ Դրանց բացակայությունն ու երրակողմ հայտարարության անվերապահ կատարման հավաստիացումները կորուստներից զերծ չեն պահում։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Մոսկվան և Բաքուն փաստաթղթեր են փոխանցել Երևանին։ Մենք համոզված ենք, որ կայուն դեեսկալացիան կարող է ապահովել միայն Ադրբեջանի և Հայաստանի միջև սահմանի սահմանազատման և հետագա սահմանագծման աշխատանքների անհապաղ մեկնարկը։ Մենք պատրաստ ենք աջակցել այս ջանքերին մեր քարտեզագրական տեղեկատվության միջոցով։ Ռուսական կողմը պատրաստել է մի շարք փաստաթղթեր, որոնք կարող են քննարկումները բերել կառուցողական դաշտ։ Ներկայում այս թեմայի շուրջ շփումները շարունակվում են արտաքին քաղաքականության, պաշտպանության գերատեսչությունների, ինչպես նաև երեք երկրների սահմանային ծառայությունների գծով։ Օրերս հայտարարել է ՌԴԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նրա խոսքով Փաշինյանն ու Ալիևը Պուտինի հետ հանդիպանը վճռական նվիրվածություն են հայտնել 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի համաձայնագրերի համապարփակ և հետևողական իրականացմանը։ Մենք օրակարգ ենք ուղարկել Հայաստան խաղաղության պայմանագիր։ Թող ասի, որ չի ուզում, թող ասի, որ հրաժարվում է, պատերազմն ավարտվել է, Հայաստան, դու խաղաղություն ես ուզում, կարծես ուզում է, այդ դեպքում ինչու չպետք է կնքվի խաղաղության պայմանագիր։ Ճանաչեք մեր տարածքային ամբողջականությունը, թող ստորագրվի խաղաղության պայմանագիր և լուծվի սահմանների սահմանազատման հարցը։ Մենք ստեղծել ենք նոր իրողություն և ոչ միայն Ղարաբաղյան գոտում։ Ձևավորելով նոր օրակարգ մի կողմ թողնվեց կարգավիճակի հարցը և Լեռնային Ղարաբաղ բառը այլևս չի օգտագործվում, ասել է Ալիևը։ Այս հայտարարություններից կարելի է եզրակացնել, որ Մոսկվան և Բաքուն Երևանին են հանձնել որոշ փաստաթղթեր։ Ալիևը խաղաղության պայմանագրի նախագիծ, Պուտինը քարտեզագրական տվյալներ, այսինքն Բաքուն և Մոսկվան որոշել են Հայաստանի սահմանները և այժմ մտադիր են դրանք պարտադրել Երևանին։ Նույնիսկ դատելով Փաշինյանի և Ալիևի հետ Պուտինի հանդիպումներից պաշտոնական հաղորդագրություններից, Մոսկվան և Բաքուն լիարժեք համաձայնության են եկել, այդ թվում Հայաստանին հարկադրելու մեթոդների վերաբերյալ։ Չնայած Ալիևի խրոխտ հայտարարություններին, թե վերջին 8 ամիսների իրադարձությունները զարգանում են ըստ օրակարգի, հստակ զգացվում են ինչպես Ալիևի, այնպես էլ Պուտինի նյարդայնայնությունը։ Էրդողանն իր հերթին ըստ ամենայնի հասկացել է, որ Շուշի այցը կարող է իր համար ճակատագրական դառնալ։ Շուշին ճակատագրական կդառնա նաև Ալիևի և Պուտինի համար, եթե Հայաստանը հրաժարվի դիտարկել Բաքվի և Մոսկվայի պատրաստած փաստաթղթերը։ Երեք հայկական երկնքում խփված անոթաչու սարքը դրա վկայությունն է։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։